լավ է, հարսանիքները թող շատ լինեն։ Մեր այսօրվա մեր կուլտուրայի մեջ այն սեղանները, որի շուրջ մենք նստում ենք, երբ որ մենք արդեն դուրս ենք գալիս հարսանիք, ավարտվել է հարսանիքը, այդ սեղանի վրա այնքան բան է մնում, որ կարելի է 3 հատ էլ տենց հարսանիք անել։ Բայց ժողովուրդ ջան, անարդյունավետ ծախս է, վատնում է։ Ում փողն ենք մենք վատնում։ Թվում է, թե մարդը ինքը իրա փող, ոչ, դա մեր փողն ենք վատնում։ Մեր երկրի ավելացված, մեր երկրի հնան ենք սխալ ձևով վատնում։ Ոնց լուծել ես խնդիրը։ Կա արդյոք մի կառավարության, ինչ ոստիկանությունը գնա մտնի սեղանները կար կամ կառավար, ոչ, մենք պետք է խոսենք սրա մասին, պետք է առերեսվենք։ Պետք է առերեսվենք, պետք է խոսենք առանց ամաչելու, առանց նեղվելու, որովհետև էդ էլ կա, մեր գործընկերներն էլ են ասում, եւ ես համաձայն եմ, այդտեղ այդ նրբությունը կա, որ ես մեկ-մեկ կառավարության նիստերի ժամանակ այս թեմաների մասին խոսում եմ, այնպես տպավորություն կարա ստացվի, թե ես մեր հանրությանը բան դիտողություն եմ անում, բայց ես իմ մասին եմ ասում։ Ես ինչ որ ասում եմ, իմ մասին եմ ասում։ Որովհետև այդ 47,000 դրամը մեր իմ կողմից մեր տանը, հեսա նոր տարի է գալիս, բոլորդ այդ նույն պրոբլեմների առաջ կանգնելու եք։ Որովհետև ես մեր ընտանիքի օրինակով կարամ ասեմ, 7 անգամ փորձել ենք ինչ որ մոդել փոխել, մեկը չի ստացվում։ Որովհետև ուզում ենք մոդելը փոխել, բայց դրա գիտելիքը մենք չունենք։ Դա կրթական հարց է, պետք է սովորենք ոնց։ Որովհետև քչացնում ես պակասը, ավելացնում ես շատը։ Ոնց որոշել, օրինակ, ոնց որոշել։ Եվ ստեղ լուրջ խնդիրներ կան։